լույս ես բումբումիկ Կախարդական քաղաք դու հրաշք ես բումբումիկ Ժպիտը կոտակի տոտաները բումբումիկ Սիրո լծում սրտերը դու ամենքի Սիրո լծում սրտերը ամենքի Սիրո լծում սրտերը դու ամենքի Հեծանվասպորտի թագավորությունում ինձ շատ օգնեց Արմանը։ Նա ինձ պատմեց, թե ինչ դժվար, բայց միևնույն ժամանակ հետաքրքիր մարզաձև է հեծանվասպորտը։ Արմանն ինձ մանրամասն պատմեց ամեն ինչի մասին։ Ասաց, որ հեծանի վարելիս անպայման պետք է ձեռնոց կրել, որպեսզի ձեռքերը չցավեն։ Գիտեք, նա մի հիանալի մեծ և անսովոր բաժակ ուներ, որի մեջ ջուր կար, ջուր։ Իմ փոքրիկ բարեկամ Արմանն ինձ օգնեց հեծանիվ վարել։ Գնացին։ Գիտեք, սիրելի փոքրիկներ, այդ հրաշալի թագավորության տիրակալ ընկեր Սամվելն ինձ ասաց, որ հեծանիվ լավ վարելու համար պետք է նախավարժանք կատարել, լավ մարզվել և կրել այս մարզաձևին հատուկ հագուստ։ Պետք է հետևել հեծանիվի մաքրությանը, որ այն միշտ սարքին լինի։ Ընկեր Սամվելն ինձ ասաց, որ իրենց մարզադպրոց թագավորությունը
որը գտնվում է Բագրատունյաց 48 հասցեում, գործարանային մետրոյի հարևանությամբ։ Կարող են հաճախել 10 տարեկանից բարձր բոլոր այն փոքրիկները, որոնք ցանկանում են դառնալ հայտնի մարզիկներ։ Ահա, ընկեր Սամվելն ինձ էլ հրավիրեց իրենց մարզադպրոց եւ ասաց, որ լավ մարզվելու դեպքում ես էլ կարող եմ դառնալ աշխարհի չեմպիոն։ Դե ինչ թանկագին բարեկամներ, պարոն Բումի ժամանակն այս հրաշալի թագավորությունում լրացավ, եւ ես պետք է հրաժեշտ տամ իմ փոքրիկ հրաշալի բարեկամներին։ Բոլորս միասին։ Բաբա, բեբե, բում։ Հոպլա։ Այո, մենք վերադարձանք մեր բում-բումիկ թագավորություն։ Բաբայիկ, գոհես։ Պարոն Բում, ինչ հետաքրքիր էր։ Ինչքան շատ հեծանիվներ կային։ Պարոն Բում, հիմա դուք կարող եք մասնակցել եւ չեմպիոն դառնալ։ Մունմունիկ, յուրաքանչյուր ոք, ով ցանկություն ունի, կարող է զբաղվել այս հետաքրքիր սպորտաձևով։ Իսկ իմ ժամանակը լրացավ եւ ես պետք է վերադառնամ իմ բում-բումիկ թագավորությունը։ Ցտեսություն, երեխաներ, մինչ նոր հանդիպում։ Մինչ նոր հրաշքներով լի հանդիպումներ։ Բաբա, բեբե, բում։